եթե մեկ կես տարի առաջ մեր հանրապետությունում տեղի ունեցավ հեղափոխական գրթութացներ, որը ժողովրդական լայն զանգվածների միջոցով ասավ ոչ թե հեղափոխական ավարտի, այլ անձնաիշխանափոխության։ Իշխանության ներկայացուցիչը, ներկայիս վարչապետը, ձևավորելով կառավարություն, իսկ սկսման է եղել ապօրինի։ Մենք կարող ենք տեսնել, ինչ ճանապարհ է անցել դա եւ մեր ասած ապօրինի վարչախումբը չի համարվում լոկ օծում ընչացված խոսք։ Պարոն վարչապետը իր վարչախմբով այս 1.5 տարվա ընթացքում միայն հասցրել է կատարել պարակտում կոնսոլիդացված հասարակությունը վերածելով պարակտված հակահեղափոխականների եւ հեղափոխականների, ծևերի սպիտակների, արցախցիների եւ հայաստանցիների։ Այդ դուք այսօր ինչու եք այստեղ, ի՞նչ են ձեզ այստեղ։ Այսօր ես եկել եմ աջակցելու պարոն Քոչարյանի աջակիցներին, որովհետեւ պարոն Քոչարյանը հանիրավի կալանավորված է եւ ես իրավաբան չեմ, բայց համարում եմ որպես քաղաքացիական դրսևորում դա ապօրինի կալանավորում։ Եթե նրա նկատմամբ, այդպիսի առաջանաչ մարդու նկատմամբ նրանք կարողանում են այդպիսի ապօրինի որոշումներ կայացնել, բնականաբար հասարակ քաղաքացիներին ես չեմ նախանձում, որովհետև նրանց նկատմամբ ցանկացած հանիրավություններ կարող են իրագործել։ Միանում ենք եւ աջակցությանը եւ հայտարարում ենք, որ այսօրվանից անուն հայրենիքի քաղաքացիական նախաձեռնությունը եւ հայ ազգային դաշինք կազմակերպությունը համատեղ ձևավորում է պայքարի առանց իշխանության դեմ եւ ազատություն Ռոբերտ Քոչարյանին։ Դուք Երևանում եք գործում ձեր նախաձեռնությամբ։ Երևանում եւ ընդհանուր համահայկական բոլոր քաղաքական միավորները եւ անհատները։ Եվ որոնք են լինելու ձեր քայլերը, ինչ են։ Մեր քայլերը ընթացիկ կլինեն պարզ, տեսանելի եւ ժողովրդավար։ Մենք պայքարում ենք ոչ միայն բոլորին թվում է, ասենց առաջացել է, թե մենք ազատություն ենք մորում, ոչ մենք ազատություն պարտադրում ենք, որովհետև Քոչարյանը հերոս է եւ դրա համար նրան ազատեն, ոչ, Քոչարյանը հերոս է, հերոս մնալու է եւ նրան ձերբակալեն անօրինական, ազատեն այդ, որովհետև անօրինական է ձերբակալված։ Մեր բոլոր լոզունգները ձևավորվել են արդեն ժողովրդի սրտից, ժողովրդի շրջանում։ Այնինչ մենք ասում ենք Նիկոլ Խապեպաչ, որոշեցինք եւ եկանք, դա մեր ամբողջ մարզային շրջագայության իր արդյունքում արդեն ձևավորված է Նիկոլ Խապեպա եւ Քոչարյան հերոս, որովհետեւ բոլոր նրանք, ովքեր անցել են ազատամարտ, ովքեր իրականում գիտեն ինչ է նշանակում Արցախյան ազատամարտ, ինչ դժվար եղել միավորել բոլոր ջոկատներին, ստեղծել բանակ, բոլորն էլ գիտեն, որ այդ ճանապարհ անցել է Քոչարյանը, Քոչարյան հերոս։ Իսկ ինչու հաղթանակ, մեր լոզուններից մեկը հաղթանակա, այդ հաղթանակը ոչ թե Քոչարյանը հաղթում է հենց իր անձի եւ իր ընտանիքի մոտակա շրջապատի համար, այլև հայ ժողովրդի գլխին այսօր կախված է մի լուծ, այսօրվա կառավարության լուծը, որ մեզ տանում է անդոտ։ Քոչանը դատապարտված է մեզ գալ հայ ժողովրդի հետ առաջ տանել փրկել մեր ազգային արժեքները եւ պետությունը, Արցախ Հայաստան միասնությունը փրկել այս բաժանումից, ինչպես նշեց ընկերը, սևերից, սպիտակներից եւ այլնից։ Արցախյան ազատամարտը ստորադասվել է որպես առաջնորդ, ուզի չուզի արդեն։ Արցախյան ազատամարտը ստորադասվել է այս թավշյա խեղկատակությանը, որի պատճառով հետապնդվում են նրա մասնակից ազատամարտի հերոսները։ Այդ իրականությունը մենք տեսնում ենք շուրջօրյա կյանքի մեջ, որտեղ նրա հերոսները աշխատանքից ազատվում են, արժանապատվությունը վիրավորվում է, իսկ նրա առաջնորդներից կարկառուն ներկայացուցիչ Ռոբերտ Քոչարյանը ապօրինի 1 տարի կալանքի մեջ է։ Սիրելի ընկերներ, ուզում եմ խեղափոխություն շարժման որոշումը հայտնել ձեզ։ Ուրեմն մենք արդեն տեսնենք, որ 1 տարի է երկիրը գործում է անկանոն, երկում չկա իրավունք, չկա օրենք, չկա արդարադատություն։ Եվ արդեն 1 տարի է երկրորդ նախագահ, Արցախի հանրապետության առաջին նախագահ եւ ազգային հերոսը քաղաքական հետապնդումների մեջ է, եւ մենք պայքարում ենք հանուն Հայաստանի հանրապետության, ինչպես եւ պայքարում է Ռոբերտ Քոչարյանը։ Ոչ թե անձնային պայքար կա այստեղ, այլ կա մեկ գաղափար՝ ի բարարություն Հայաստանի հանրապետությանը։ Եվ մենք վստահ ենք, որ այդ Հայաստանի հանրապետությունը, մեր երազած երկիրը, բերելու է մեզ Ռոբերտ Քոչարյանը։